Eserenek bazı. Bazen lazım tekrar kazım. Benim ekmeğim bu sene de protein kriteri. Bank ver çıvoruşetin ki orada protein benim. Մենք չորոշեցինք, ինքը շատ ուզեց, մենք էլ ոնց որ ընդառաջ գնացինք, պապան դեռ դեմ է, բայց ես մտածում եմ, որ վատ չի լինի, շատ բաներ կսովորի, շատ բաներ կտեսնել, լավն էլ, լավն էլ, վատն էլ, մազերը կսկսի սանրել առավոտյան, առանց գիշերանոց հիման կգա, մի քիչ հետաքրքրվածություն, հետաքրքրասիրություն կառաջանա մոտ ամեն ինչի նկատմամբ։ Ինձ թվում է դրանից այդ իր տարբերությունը, համել իրեն ամենօրյա ուսուցչի ոնց որ աջակցություն է պետք, լիլի թե առնակ արդեն քոլեջ են, վերջ, իրանցից հույսներս կտրում ենք, ես ու ամուսնակս աշխատում ենք ու փոքրերի հետ ենք, երեխուն մեկը պետք է որ անընդհատ ուղղություն ցույց տա։ Մեր լուսինի այդ երեխենա, տանում ենք դպրոց։ Հետը տենց, հիմա գնանք թղթերը տանք, մի քիչ ուշացած է գնալու, բայց հետ ենք անելու, հետո արքային դպրոցից վերցնել ենք, դպրոցները մեզ մոտ սկսվելա, օգոստոսի 14-ին սկսվեց, նոր պայուսակ ա ուզում տղան, արքային կվերցնենք պայուսակ ու մի քանի գրենական պիտուկ, գնանք հետ կվերցնենք, տեսնենք մնացածն էլ արդեն հունով գնալու է։ Լուս, Իրիքս է վաղջայն ուսորը գալիսը։ Մորաց է լեի որ։ Կավն էլ երազան կսակատարվում տում նամաքրում, ու բարակումները հանումդեն եմ նետում, նորերը կախեմ, ճահերը սեմ լվանում, մի խոսքով խարն եմ։ Այգիս կամաց-կամաց ուշքի է գալիս, վարդերիս բացվեցին վերջապես։ Մնացածներ, մնացածներ ոնց կան ինձ ձևով մնացել է։ Սացիլ է լիլելու ծաղի կատվել, թե պարս չի ինչ է դարնալ։ Իս ինչ երկար տևեց ամեն ինչ մեզ մոտ։ Բան էլ չկա։ Նապ մեր էներջայզերը վերցտենք։ Տան սուրճը խմել ենք, բայց ես դուրսը արդեն չասեմ, անհրաժեշտություն է։ Երկու բառել սուրճի սուրճ, սուրճի սուրճ զրուցենք, տեսնենք ինչ ենք անում, մեր հետագա քայլերը քննարկենք։ Ստարբաքսում այնքան մարդ կար, բան չհասկացանք մեր Ստարբաքսից։ Այս ժամին, ասենք ցերեկվա ժամին, մեկի կողմերը մարդիկ ուժեղ զովանալու կամ էլ սուրճ խմելու կարիք ունեն։ Մեր օրին է, գնանք թղթերը տանենք արագ։ Մի տոննա թուղթ են տալիս ստորագրելու, լրացնելու, ամեն ինչ ունեմ բացի ամենակարևոր թղթից, այս հոմսկուլի տեղից պետք է թուղթ ուղարկեն, տրանսֆերը, տրանսկրիպտը, իրավոնց որ ռեկորդը, այդ չունեմ, բայց պետք է ասեմ ձեզ են իմեյլ անելու, խնդրել ենք դպրոցին, դպրոցը ուշ է բացվում իրանց, օգոստոսի 28-ին նոր բացվում է, այդքան չենք սպասելու մինչև բացվի, տեսնեմ կվերցնեն, կվերցնեն, չէ, կսպասենք լուսինի բախտը կբերի, մի քիչ էլ կսպասենք, բախտը կբերի, հետո էլ բախտը որ չբերեց արդեն գնաց դպրոց, նոր նայում եմ ֆիզկուլտի այդ բանը, բացօթյա իրանց, ոնց որ ֆիզկուլտի հրապարակը, հիշում եմ Լիլիթի բողոքը ու Արնակի բողոքը, որ այս 100 աստիճանին երեխեքին ֆիզկուլտ անել էին տալիս, վազում էին կամ քայլում էին, մի երկու կրուկ որ վազեց, լուսինս կհասկանա տանը ինչքան լավ էր հովին զովին նստած, սուրճեր խմում, ճոխացրեցի, սուրճեր խմում, գնացին, գնանք տեսնենք ինչ ա լինում։ Իբր գործ անում, փոշին ստեղից ընդհապշում, պչում, բրձավ գործ անում։ Սկում պակասել, ասեց չենք կարող ընդունել, ծանգեցի բժշկի, հիմա ժամը 4-ին կտանենք, կսրսկենք, բայց մինչև 4-ին, իբ արքային իրար հետ կտանենք դպրոց, ֆորմանել պետք է պարզ գույնի, առանց ինչ-որ բանի,
Հայկայա էլի, շապիկա։ Օձիկով շապիկ պետք է հագնի անպայման։ Շատ լավ է իրացիրածն է իսկական։ Ինչ է, Արնակս տուն է եկել արդեն։ Գրեց, ասում բեկ ինձ տեսավ, ասում կնեմ։ Ասում ենք անես կնացրե հենց կեզ տեսնում ասում կնեմ։ Հատիկն է այդ հերիք հավտես, հիմա այն մատնեն նա ուտում։ Լուսին ճան, գնում ենք սրսկվելու, բարը։ Դպրոցում պետք է անպայման Ես չկարողացա գնալ արքային վերցնել, մնացի հեռախոսի վրա, այսօր զանգերի օր էր, ուր ասես չզանգեցի, չխոսեցի։ Արքա ջան, կարոտել է իր մամային։ Ես հարևան ես նոր երեխեք ովքերին, տմբորում են, հա երևի։ Ես լասում ում հետ ես գալիս, նայմին չճանաչեցի։ Հա, խմբով ասում ես ինչ խումբա բռնացրել։ Լավ ես տղես։ Յա։ Հոգնած ես։ Հեսա գնում ենք ու զանգեմ բողոքեմ դպրոց։ Այսօր աչքիս բողոքելու օրա։ Մուտքերը փակել են, մի խոսքով երկար պատմություն ա, կպատմեմ։ Չմտածեք։ Ինձ պատմելու բան լինի։ Հələ, անանասս նայեք ինչ լավ ա աճում։ Անանուխը ինչ լավ ա աճում։ Կամաց։ Լոլիկի մի ծաղիկը ընկա, մեկը մնաց։ Հələ նրբությունները նկատեք, ոնց եմ սենց մանրամասն նկարահանում։ Can you have an inch? That's my it's okay. It's now that we're hustling more options and so on. Okay. Զանգում եմ դպրոց, ուրեմն ինչ են արել, խելացի բաներ են արել։ Դպրոցի բոլոր մուտքերը փակած ա, գլխավոր մուտքերը։ Երեխան պետք ա վերցնես իր դասարանի մոտի մուտքից։ Դա ամեն դասարանն էլ, ասենք մեր դեպքում, որ քայլելով 5 րոպեից ավել պետք ա քայլես, պտտվես հասնես այդ դասարանին, բայց այդ չի խնդիրը։ Եվ որ կարա գա կետրոնական մուտքի մոտ կամ հետևի մուտքի մոտ գնաս երեխուն վերցնես։ Մի արա։ Ասում ասես չի լինի։ Ախր, այ ժողովուրդ ջան։ Երեք ենք հարևանից հետ խոսել ենք, որ պետք է զանգենք, բողոքենք հերթով։ Հիմա այսօր ծա իմ հերթ, այ զանգեցի, բողոքեցի։ Եվ որ երեխեքին էլ հարմար չի ուսուցիչներն էլ դժգոհ են, այս նո իրանց, չնայած 5 տարի ա ոնց որ արդեն պրինցիպալը, տնորենա։ Անընդհատ ինչ որ որոնումների փոփոխությունների կարիք ունի երկինը։ Այս տարի էլ է տա որոնումը։ Որ երեխեքի պետքա գնաս իր դասարանի մուտքի մոտից վերցնես իբր ապահովության համար։ Բայց եթե ինչ որ մեկ ուզնա բան անի, կգնա այդ մուտքից կմտնի, անելիքը կան էլի, թե ապահովությունից են խոսում։ Հիմա ես ասում եմ, ասում եմ չիտես բան, նորա մեր մոտ, չէ, անցած տարվանից ա, ասում եմ, ես անցած տարի էլ եմ այդ դպրոց երեխա բերել, նախ անցած էլ եմ բերել, այն անցած, իսկ 10 տարի ա տեղ դպրոց երեխա եմ բերում, տենց բան չի եղել։ Լավ դժգոհ եմ զգում եք։ Մի խոսքով լավ բողոքեցի, ասում եմ, ուրիշ բողոքողներ եղել են,
չի է, չի նախել ասում է, բայց գիտեմ որ հարվանից արդեն բողոքել է, երեք գնում էր բողոքել, երեք գնում էր բողոքման երեխեքին վեր, իրան էլ հարմար չի, մի երեխուն դպրոց հետո ասում, ասենք երկու երեխա են վերցնում, մեկին դպրոցը դեմ մեծ է, մեկին պետք ասում գնամ վերցնեմ, այն մի երեխես ընդեղ սպասի 10 րոպեա, քանի րոպեա, որ ես մեկին վերցնեմ, գնամ հասնեմ այն մյուսին վերցնեմ, փոքր երեխեքին է kindergarten-ն ու առաջին դասարաններ, kindergarten-ները շատ են, այնքան շատ են, որ ծնողները գա որ ասեն երեխեքին վերցնելու, փողոցը փակվում այդ, մայթը փակ է, ասում ես այդ մայթով չեմ կարողանում անցնել, որ գնամ իմ երեխու դասարանի մոտ, փողոց եմ դուրս գալի, փողոցով քայլելով, մեքենաների տակ ընկնելով գնում երեխուս վերցնում եմ, այդ է սեյֆտին, հիմա ուզում եք ինձ մի բան եմ, մի խոսքով լավ բողոքեցի, այսօր ջղայնացած եմ, այսօր բոլորի հետ բան եմ արել, նոր էլ էի բողոքում, դրա համար չկարողացա գնալ երեխուն վերցնելու, բայց ոչինչ, հենա որ լավ է, ձգում ենք, կարևորը խաղող ենք գտել սառնարանից, սառը, որ չեն տվել, որ միատ iPad ես ուզում, այդ որ խաղող ենք, ոնց, այսօր չեն տվել գնային, ոս ինչ լա դպրոցը, մենակ ուզ կարող գնաս երեխեքին վերցնես, հարվանս հետ խոսացի, ասում ես էլ եմ բողոքել երեք տեղը տեղին, սուտ են խոսում, բրնացրել եմ սուտ խոսալուց, չեն էլ ամաչում, ոկե դե հեի կա բաց ես կակ ես, այսօր մի արդեր ես կա, կարգիչ եմ մեր ընդե ապացում, չէ մի արա, բացում է կանգնում այս դիշվաշրիս բան վրա, դրան վրա, հիմա չկանգնեց, երբի հասկացավ, ու սկսում է թրվրան, հետո ասում ենք ինչի են փչանում մեր ես սարքերը ես քան արագ, ոկեի, ու Սինջան նայի չբարձրան այլ ետ բան վրա թրնի, բաժակներս եկան, հիմա սպասում ենք դուպերին, դուպերն էլ երկար պատմություն ա, բայց հուսով եմ ես տարի կգա, լավ աստեղ թրվելու համար շատ հարմար ա, իրան էլ է տապեմ, հավ հարմար ա, սդնենք սեղանի տեղ օգտագործեք, պարսոտ ինչի ձերը սառած եկա, ասմա տնային չունեմ, չիկը տնային չունի, բայց ինձ մի այս հաստության application են ուղարկել, որ լրացնեմ, լավ ա, մեն բաղթեց ուրիշ թողթ չեն ուղարկել, հա, լավ ա, տնային չունի, դեն առաջի շապատն ա, ինչ տնային տան երեխեքին, լավ նորություն ունենք հարևանուհին հղի ա, կողքե որ հոգե էր խաղում, հետո գրքիր ա, միջ եմ իմա խաղում, բայց ու խաղա չեմ զարմանած, ճիշտ եմ ասում, հետաքրքիր ժողովուրդ են, երրորդն ա ունենում, ասում դու քանի հատ ունեիր, 4 հատ, 5 հատ, ասում տնաշան, ասում չենք հաշվում, ունեցի, նորությունը, պատը, որ կարելի է չոպ մտցնել, երեխուն տանում են բան, kindergarten, մանկապարտեզ, հոմսը, հավատացյալ են, տանն են դպրոց բան անում, մեր նման հավատացյալ, չէ, մենք հավատացյալ չենք, ուզում ասել, իրանց համար այդ մեծ քայլ այն էլ տարելա, որ այդ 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 հաղերում հոգնում եմ, իրար հետ շատ են կրվում երեխեքը, տղա երեխեքին, շատ կրվում են, հետո ընենց են լացում երեխակա, չէ, ասենք մեր երեխեքը ոնց են լացում, ասենք լացում են տենց, իրանցը գիտեք ոնց են լացում, ինձ որնալով, ընենց ուժեղ են լացում, կեզ տմա այդ երեխում չգիտեմ ինչ են արել, տենց որ լացում են, ես էլ կտանեի մանկապարտեզի, ու անթատ կրվում են իրար այդ անընթատ, լավ ա, նոյեմբեր, հոկտեմբեր, բայց շատ փոքր էր, չի իր մտածի ես ա ուրվորայա ունենում ա, նոյեմբերը դարձավ ուրվորա, պաստորը, օգոստոսը վերջանում ա, սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբեր, երեք ամսից, այս ես թարմում ա, գոնե աղջիկ ունենան, երկու տղան աղջիկ ա շատ ուզում ունենա, բայց չէ, մինչև 5-րդ դասարան են այստեղ գալիս, իբր իրենց մոտոն ա, no drugs, թմրադեղերին ոչ, ասա, այդ արդեն մի քիչ ավել այլ ինձր ձեր արնեն, 5-րդ դասարան երեխեքի համար ա, մինչև elementary դպրոցը, իբր շատ լավ դպրոց են, ոչ թմրադեղերին, թմրա ինչ են ասում, մի խոսքով, ընկերություն,
Եղբայրություն։ Կոմունիզմ այլ ես դպրոցում։ Բուլիություն։ No bullying teachers։ Այսինքն ուսուցիչներին չեք կարող բուլիությունը, բուլի որ մի քիչ անկարգ երեխեքը, խեղճ երեխեքին խեղճացնեն, հայերեն դրա բառը կա, այդտեղ շատ տարածված է այդ բուլիությունը դպրոցներում, դրա դեմ պայքարում են։ Այստեղի բուլին բուլի է, բայց այնտեղի բուլին էլ բուլի, մեր մեջ ասած։ Ուղղակի այնտեղ ոնց որ չէին պայքարում հատուկ։ Այստեղ կոլեկտիվ պայքար է գնում, ամեն ինչի դեմ կոլեկտիվ պայքար է։ Այսօր դպրոցներ ենք գնացել, մի քիչ դպրոցների տպավորության տակ ենք, բայց ասեմ, այս middle school-ը, որ ասում է Սարան, բայց առնակի ժամանակ, որ գնացինք, այդ փնթիությունը, այդ անհավաքությունը, մարդկանց այն էներգիան ոնց որ լրիվ ուրիշ էր։ Այսօր ինչ-որ լավ բան զգացել եմ, կամ ես եմ ինձ ուզում ներշնչել, բայց համ օֆիսի աշխատողներն էին ժպիտով, հավեսով, երեխեքը մաքուր, հագած, կապած, կարգապահություն կար։ Լավ, լավ էր, Արամ, բաթ չէր։ 1500 հոգու մեջ երկու հատ երեխա ես տեսել։ Երկու երեխա չէին։ 4 երեխա տեսել եմ, այնտեղ նստածներն էին դպրոցի երեխեքից, 4 երեխա եմ տեսել ես այսօր։ Սիրուն մաքուր ակուրատնի հագնված, էլ չեմ ասում պահակներով էր, Սիրուն արխիդեաներ բերեց այդ օֆիսի աշխատողին հենց ինձ։ Դրանից լավ դպրոց կարա լինի։ Շատ հետաքրքիր բան էր, այդ կինն էլ չէր սպասում, այդ մարդն էլ հենց ինձ շատ սիրուն ձևավորած ծաղիկ էր բերել, հենց այնպես ասում եմ նվեր եմ բերել։ Սիրում են իրար։ Իրար չէին, դժվար։ Իրար սիրում են։ Այդո սիրեն, ինչքան լավ է որ դպրոցում իրար սիրում են մարդիկ։ Սեկյուրիթին էր, պահակներով էր, պապիկ էր։ Մի խոսքով, սերը տարիք չի ճանաչի։ Այլի ջրիկացանք ընգանք։ Այսօր առավոտվանց իրականում վազքի մեջ ենք, բարկացած ենք, ես այն, տարբեր զանգեր, մանգեր, ես կոմենքով են օրերից է, շապատս, բայց ես շապատ մաքրման շապատ է, որոշել եմ, հասկացել եմ, որ երբ որ սկսում է շապատն ու էներգիան, երբ որ պետք է մաքրվի, մինչև մաքրվելը ահագին խառու բաներ ա լինում, երեք օրինակ սառնարանը վերջապես դուրս հանեցինք, դեն նետեցինք, քանի տարվա սառնարան, մամաս պապաս երբ էին եկել, երբի մի 24 տարվա սառնարան էր, նմշած, նմշած, ինչի էր նմշել կհարցնեք դուք, հեղին են որոշել էր, քանի որ երկու սառնարան էլ տարանք գարաժում դրեցինք, ասեցի անիմաստ հին սառնարանը հոսանք ա վերցնում, իզուր հոսանք չվերցնի չաշխատի, անջատ եմ գնա։ Անջատեցի մոռանալով, որ սառնարանի մեջ թողել եմ, չգիտեմ ինչ, չգիտեմ ինչ, իսիմ ինչ, տարբեր ինչ-որ բաներ։ Մեկ էլ մի օր բացեցի սառնարանը, մտքովս անցավ բացել, դե չենք օգտագործում, այն չօգտագործվող, չգիտեմ, բրինց կլինի ինչ-որ ձեթ հավանա, որ մի խոսքով եկավարա գլուխները չտանեմ, այդ ինչ-որ մի բան նմշել ու սառնարանը նմշապատել էր, մենք էլ ասում ենք այսքան անհաջողությունները, որտեղից է գալիս։ Հիմա ասացս, որ սառնանը վերջապես ամիսներ հետո ամուսնյակս դրեց ուսին առնագի հետ ու երեք հանեց դուրս, այսօր եկան տարան, ասել էի, եկան տանին, ահագին տեղաբացվել գարաժում, ահագին մաքրելու գործ ունեմ, բայց կարևոր ահագին տեղ ունեմ այդ կացաներս տեղավորելու, հա ուդիմ, ուդիմ, ու լավ նորություն ես, իրա մանկապարտեզից ոչ մի զանգ չի եկել, այդ նշանակումա տեղ չի կա, հել սպասում ենք, մեկին էլ տանեք ու վերջ, ունենք չունեմ մետ բուջեր ունենք, պտի տանեն մանկապարտեզ գույն ու տար սովորասնեն, երեխ ես ամեն ինչ գիտի, հարկ աստծու, հեռուստացույցի ջանը սաղանի, այդ տեղ ես, դրամատությունս բարձրացավ, հիշեցի բեկին չեն տանում անկա, բանակ չեն տանում բեկին, ասա լուսինին ենք տանում, ծակ են, մի սրսկում պակաս էր, մեզ դի լավ էր, չգնաց այսօր դպրոց, ասում էր այսօր բեր, այստեղ բոլո դե ամեն մի աշակերտը որոշակի գումարա ու լավ գումարա դպրոցի համար օրեկան, հիմա այսօր բեր, սպասեք, մենք միա թլետ եկել ենք, տրամադրվենք, թղթեր ենք բերել, երեք կես ժամ նստել լրացրել, ստորագրել եմ, լրացրել, ստորագրել եմ, այն լավ էր, բան եկավ,
բուժ եղբայրը եկավ, բուժ քույր չէր։ Ասաց, ես մի սրսկումը պակաս, այստիկ լավ է աղբեր ջան, տանենք սրսկենք, բերենք, հա՞։ Are we gonna get my crayons and my yes, I'm seeing you just can't tell to be set a skin. No, my crayons! Gina Koshik, how can you do this, guys? Okay, but wait, am I gonna get shots? I'm going to say, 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 I'm Am I gonna get a shot too? Not you, Lucy. Next, let's go. Koshi, Kaki. In charge of us. Nikari, love na. Miki, cheru bahi. But oba na man him a sent na yu meng. Lucy, ni? Che? Beki nem na man ats nu Miki. Beki na na mali. Okay. Մի խոսքով երեխեքը նման են պապայիդ։ Okay. Այդ հասկացան։ Ինչ էլ լավ երեխա ես եղել։ Ով կմտածեր ես կան լավ երեխա։ Չուշանա, չմորանա։ Այղա։ Դիտին շատ դժվար է զարտնասնել, ինքը զարտնում ու հետաքնում, զարտնում, հետաքնում։ Ու տենց։ Ոկե, սիրտս։ Լիկ պտի գնանք, լուսին ինձ ժամը 4-ին բժշկի պտի տանեմ, արևս գնանք շուտ վերջացնենք, արքային բակպակ պետքա գնանք առնենք, չի սիրում ես բակպակը, լեգո բակպակ ուզում։ Մեծ աձելա, հա։ Վերջ, ուշացուցք, ուր են, արքա, գնացին։